Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ, մենք կրկին եթերում ենք։ Գրեթե բոլոր երեխաների կյանքում առաջին երգը, որ լսում են, օրորոցայինն է, եւ այն մեր կենցաղի ու նույնիսկ երաժշտական ու մշակութային կյանքի անբաժանելի մասն է։ Բայց փաստորեն մեր կողքին ապրող երեխաներից մեկը ոչ միայն լսել է օրորոցայիններ, այլև ինքն է 4 տարեկանում օրորոցային հեղինակել։ Այժմ մեր տաղավարում բարի գիշեր ստեղծագործության հեղինակ Վանն է եւ նրա հայրը թառահար կոմպոզիտոր Միքայել Ոսկանյանը։ Բարի առավոտ, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Բարի Լուիս, մենք ենք ուրախ։ Հա, մենք ուրախ եք։ Հա, ուրախ ենք։ Ինչպես եք սկսել ձեր օրը։ Մեր օրը դե լավ, մենք առավոտյան արթնացել ենք, մի քիչ տենց հաց ենք բանարել։ Նախաճաշել եք։ Հա, նախաճաշել ենք։ Եվ եկել եք մեզ հյուր։ Հա, եւ եկել ենք մեզ հյուր։ Ահա, Վան, մի փոքր պատմիր օրորոցայինի ստեղծման պրոցեսի մասին, ինչպես երաժշտությունն ու երգի բառերը ստեղծվեցին քեզ մոտ։ Դե, տենց, այդ 4 տարեկանում ես երբ որ եկա պապայիս օֆիս, ուզեցի ես էլ երգեմ, որտեղ ինքը տենց բաներ մի հատ բան անում։ Մշակում էր հավանաբար ինչ-որ երգ, ահա։ Հա, ես էլ ուզեցի երգել։ Ու ասեցի, ես էլ կարելի է երգեմ, իսկ պապան այո ասեց։ Ես երգեցի։ Ինչ ասեց հայրիկ, ասեց այո, դու ունես այնային տվյալներ, կարող ես երգել։ Հա։ Հա։ Ես երգեցի։ Մի պահ, եթե լսում եք, տենց կանգնեմ բան, պահերով ես լիքը անգամ կանգնել եմ, պապաս ջնջել է։ Ահա։ Մինչև որ վերջնական տեսքի եկավ, հա, երգը։ Այո։ Բառերը ո՞նց հորինվեցին։ Դուք մտածեցիք, թե հայրիկը։ Ես մտածեցի, որտեվ ես առաջ չէի մտածում, ես հենց երգելուց էլ մտածում էի։ Մի անգամից։ Փաստորեն տաղանդավոր է։ Այո, տաղանդավոր երեխա։ Այն էլ 4 տարեկանում։ Արդեն 7 տարեկան եք, ձեր օրորոցայինը ինչ է կարծում, դա օրորոցային է ստացվել բարի գիշերը։ Դե, հա, մի քանի անգամ լսել ենք։ Իսկ երբ արդեն պատրաստի եղավ, իդեպ մայիկը գիտեր, որ հայրիկի հետ նման գործ էիք անում, երգեիք գրում, երգեիք հորինում, թե պատրաստի տարբերակը մայրիկին ներկայացրեք։ Ինքը վիդեո կա, ինքը նկարում էր։ Ահա, մայիկը տեղյակ էր։ Հա։ Շատ լավ, իսկ ինչ արձագանք ունեցավ ձեր երգը, երբ որ ընտանիքի անդամները լսեցին արդեն պատրաստի տարբերակը, տատիկ, պապիկը գուցե, ինչ ասեցին։ Երբ որ պատրաստի լսեցին, լիքը բաներ ասացին, ասացին շատ լավ, շնորհավոր ու բոլորին զգուշացնում էին, որ այդ երգը լսեն։ Եվ բոլորը լսում էին։ Ես էլ դրան դեմ էի, որովհետև չէի ուզում, որ բոլորը լսեն, որովհետև ամաչում էի, որ պուճուրիկ եմ տենց։ Բայց ամաչել պետք չէ, լավ գործ եք արել։ Պան Ոսկանյան, ձեզ հայտնի է դեպք, որ 4 տարեկան երեխան օրոցայինի հեղինակ դառնա։ Բացի ձեր որդին, այլ դեպքի առնչվել եք այս տեսակ։ Կարծում եմ նմանատիպ դեպքեր շատ կան, որտեվ երեխաները այդ տարիքում ավելի ազատ ու անկաշկատ կարողանում են ինքնարտահայտվել, երբ այդ ընդհանրապես 2-3 նոտան, որ ես ուղակի նվագում էի, իր մեջ արտնացրեց երկրորդ ցանկությունը, ստեղում չգիտեմ, ինքը մտածված հենց օրորոցային էր, թե ուղղակի երգում էր, հետո հենց օրորոցային դարձավ։ Մինչ այդ ես էի թողարկել օրորոցային երգ, երևի թե նաև այդ մոտիվացիա էր համար։ Այո, մոտիվացիա էր համար։ Ամեն դեպքում ինքը միկրոֆոնը խնդրեց, վերցրեց եւ այդ մեր այդ մեղեդային գծի, ռիթմիկ գծի վրա սկսեց երգել։ Ես միանգամից ցայնագրեցի ու գրեթե չեմ խմբագրել իր երգածը, ոնց կա, ուղղակի փորձում ենք հետո գործիքավորման ու երաժշտական այդպես production-ի միջոցով արտահայտել Վանի այսպես էմոցիաները։ Բառերը միանգամից տեղում, միանգամից տեղում ինչ երգել, երգել, հա։ Հետո երկրորդ ձայնագրություն, բան չի, այսինքն սկզբնական ինչպես երգել է, այդ նույն այսպես մոտիվի վրա գործիքավորում կատարել։ Վան, իսկ ընկերներդ, ուսուցիչներդ գուցե ինչպես արձագանքեցին քո երգին, լսել են։ Դե, իմ ուսուցիչը լսել է, բայց երեխաները այդքան լավ չգիտեն, որ ես երգ ունեցա։ Այդտենց բան արեցին ու եթե
դուք մտածում եք ես էլի երկ ունեմ, բայց չի թողարկվել։ Էդի արդեն 5 տարեկանում էր, թե 4 տարեկանում էր պապ։ Մյուսը արդեն 5 տարեկանում էս երկել։ Հա, մյուսը 5 տարեկանում ջի վրա եմ նստած, տենց չթողարկվել։ Դու ես մտածել, որ պետք է ջի վրա նստած լինես։ Թե ասեցին այդպես ավելի սիրուն է, դու էլ ասեցիր լավ։ Ջի վրա դու մտածեցիր, որ պետք է նստես։ Անունը չհասկացա։ Անունը չեմ մտածել, պրոստը տենց, որ առաջի բարը տեցա, ջի վրա եմ նստած, տենց հասկսվում։ Հա, այդպես է սկսվում։ Իսկ կարող եմ մի փոքրիկ հատված ներկայացնես մեզ երգից, ամենասիրելի հատվածդ գուցե կրկներքը։ Ոնց էր, հայրիկը կարող է օգնի։ Ես մոռացել եմ։ Վայ։ Անգամ նոր օրացի այնը, որ նոր թողարկվելա, մոռացել եմ։ Այ այդ լավ չի, պահի տակ փաստորեն հորինում եք, գործ ունենում եք ու մոռանում։ Իսկ մինչ երգը ստանալը արդեն պատրաստի տարբերակը 4 տարեկանում օրոցայիններ հաճախ էիք լսում, շատ էիք սիրում։ Մայրիկը միացնում էր, հա, հավանաբար քնելուց առաջ։ Այդ հա, այդ տարիքում ես նայում էի, բան էի անում, քնելուց առաջ լսում էի։ Բայց ռուսերեն, ես հայերեն օրոցային լսած չկա։ Հա։ Ամեն ինչ էլ իշնանը ռուսերեն եմ նայում։ Ու ձեր երկը բայց հայերեն ստեղծվեց, չէ՞։ Փաստորեն հայերեն ստեղծեցիք։ Ինչպիսի երաժշտական հակումներ առասարակ ունի Վանը, որտեղ եք տեսնում իր ապագան երաժշտի կարիերայում դուք որպես հայր։ Ինքը ասում է, որ ինքը ուզում է երաժիշտ դառնալ, հիմա արդեն դաշնամուրի 10-ը է հաճախում, երգում է, շատ է սիրում իմպրովիզացիաներ անել։ Այդ երևի նաև իմ գծով, ես ինքս էլ իմպրովիզատոր եմ։ Բայց ասում է նաև ուզում է ինժիներ դառնալ, եւ որ հարցում ենք ինչ ես ուզում, ասում է ինժիներ երաժիշտ։ Տեսնենք։ Ամեն դեպքում շատ է սիրում երաժշտություն ու տարբեր ժանրերի, տարբեր ոճերի երաժշտություն է լսում, ունի սիրած, չգիտեմ, երաժիշտներ, կոմպոզիտորներ։ Իսկ ձեր համար անակնկալ էր, որ ինքը այդպես միանգամից սկսեց երգել կամ ցանկություն հայտնեց երգելու, թե հաճախ էիք իրեն տեսել երգելիս։ Չէ, այդ ձևով, որ ինքն էս վերցեց ու վստահ երգեց ու երգ, իրականում տեսեք, եւ մեղեդի հորինեց եւ բարեր հորինեց միաժամանակ, իմ համար դա 4 տարեկան։ Այո, 4 տարեկան չէի սպասում, անկեղծ ասած, ինքս էլ այսպես շատ հետաքրքիր էր այդ process-ին դինելու ու անակնկալ էր, այո։ Դուք որ տարիքից եք սկսել ստեղծագործել։ Ես ստեղծագործել եմ ավելի ուշ տարիքում, երևի թե 15-16 տարեկանից եմ ստեղծագործել, բայց երաժշտությամբ զբաղվել եմ 6 տարեկանից։ Էլի մոտ ամեն դեպքում 4-ին։ Վան, հայրիկը քեզ համար ուսուցիչ է երաժշտության մեջ, իրենից շատ բան է սովորում։ Դե, օրինակ, որ ես գնում երգիմ էր դպրոցում, ընտրություններ կան։ Օրինակ, մի հատ երգ ինքն է ինձ օգնել, ես երգեմ։ Ահա, որ երգն է դա։ Գողթան մանկտիկը։ Իսկ դա հիշում եք։ Այո, կարող ենք ունենալ փոքրիկ հատված կատարում։ Այո, խնդրեմ։ Գողթան մանկտիկ, ահա ձեզ, շքեղ փարած ասպարես, օմփութացեք ում կազմեցեք, պսական թարամ մնացեք, օմփութացեք ում կազմեցեք, պսական թարամ մնացեք, գիտեք ույք է ձեր նախնիկ, բանաստեղ ծիցեք որդիկ, որ քնարով, որ սկելարով, հայրենիքին պարբերող, որ քնարով, որ սկելարով, հայրենիքին պարբերող։ Բրավո, ծափահարում ենք քեզ, Վան, այս տարիքում հրաշալի երաժշտական տվյալներ, հրաշալի ճաշակ, ազգային երգերը սիրում եք։ Այո,
Ամենաշատը ո՞ր ժանրն եք սիրում երգերից։ Ժանրը ի՞նչ է։ Տեսակը։ Տեսակ։ Ազգային, ժողովրդական, էստրադային։ Ռոք, ջազ։ Դե ես ավտոյվեջ լսում եմ օրինակ կամ ջազ, ռոք, ինչ որ տենց ռոք, ջազ, տենց երգելեր։ Տենց մի հատ երգ կա իմ սիրած կոմպոզիտորից, Չիկորեայից, ինձ յաթաուննա, էդ ես առաջին անգամ, դե ես համարյա ես նույն տարիքում եմ լսել, մի քանի շաբաթ առաջ։ Ես շատ եք սիրել։ Եվ ես շատ եմ սիրել, հա։ Հրաշալի, քույր եղբայր չունեք դեռ։ Մենք քույր եղբայր չունենք, վայորդի, տրայորդի ունենք, վայորդին Ասպրամ, դա, դա։ Լսում եք ձեր օրորոցայինը, Ասպրամը։ Ասպրամիկը, միշտ, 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 դրա տակիքը։ Նրանքով ուզում որ լսի, դա համարա մեկ ու կես տարեկան է, համարա հեսա երկու կդարդա, երկու։ Շատ լավ։ Իսկ տրայորդիս ռոբնա, ու մի հատ էլ տրայորդի ունեմ, ռոբի քուրիկնա։ Իրենք էլ են լսում երգերը։ Իրենք չգիտեն դրա մասին։ Ահա, դե կասեք անպայման, ափսոս չի, որ չգիտեն։ Հա, շատ լավ։ Եվ այս հարցը երկուսիդ երևի թե առաջիկայում Վանի երաժշտական կարիերայում ինչ նորություններ են սպասվում, արդեն պլանավորել եք ինչ որ բաներ։ Ինքը արդեն ասեց երկրորդ երգը թողարկել։ Եվ վրա նստած։ Այո, այսպես պրոգրեսիվ ռոք ժանրի երգ հաստատվել, ինքը շատ էր սիրում ժամանակին այդ ժանրը։ Ու տեսնենք, հետո արդեն պետքա նոր ստեղծագործություններ հորինի, որ կամ ինչ-որ եղածը երգի։ Հեղինակ կատարող է Վանը փաստորեն։ Փաստորեն։ Դեռ ոչ մեկ իր համար երգ չի գրել, ինքը ինքնույն է գրում, որ չի հավատում։ Գիշերը տես բաներ եմ մտածում, օրինակ գիշերը ասում եմ, հեսա Վանը կարող է գնամ պապայի օֆիս մի հատ երգ մտածեմ, պապան դրա մասին տեղյակ չի, եթե ես գիշերը ինչ-որ բաներ եմ մտածում, միշտ։ Շատ պրոդուկտիվ է անցնում երեխայի գիշերը փաստորեն։ Եվ տեսահոլովակ ունի՞ բարի գիշեր օրորոցայինը։ Անիմացիոն այսպես լուպային պատկեր է, հենց տեսահոլովակ տեսահոլովակ չի, բայց էլի իր ուզելով ենք, իր ճաշակով ենք խնդրել, մեր շատ լավ ընկեր արվեստագետ Ուորեն Մանվելյանն է նկարել և անիմացիարել, նաև ուզում եմ նշել իր մայրիկին, ով պրոդյուսերն է հանդես գալիս, Լուսինեն Ոսկանյան, և ուզում եմ նաև նշել գործիքավորողն են, ովքեր ես երաժշտական պրոդյուսինգով եմ զբաղվել երգի մեջ, և գործիքավորումն իրականացրել են Ռաֆի Հայրապետ, որ հիմա Լոնդոնում է, և Ջեք Ափրաթը Շվեդիայից, մեր հայրենակիցներն են իրենք, շատ սիրով, լավ, այսպես կարծում եմ շատ բնորոշ երգին գործիքավորում են։ Համաշխարհային մակարդակով գործիքավորում է փաստորեն արվում Վանի երգերը, իսկ երկրորդը արդեն տեսալովակ է ունենալու, թե էլի անիմացիա։ Տես, դեռևս չենք մտածել, ամեն դեպքում 2025-ին կթողարկվի այս տարի, չենք հասցնի այս տարի, ես ունեմ նոր Դեմ չես չէ, Վան Միրչել հայրիկի ստեղծագործություններից խոսենք իր երաժշտական կարիերայից, կարող ենք, ահա, շատ լավ, խնդրեմ, դուք ինչ ունեք առաջիկայում։ Առաջիկայում ես կներկայացնեմ տեսահոլովակ և նոր սինգլ, նաև երկու ալբոմի վրա եմ աշխատում, որոնք պատրաստ են, շուտով կթողարկվեն, և ես երեք ալբոմ, այսպես ընթացիկ աշխատանքների փուլում են։ Իսկ դու օգնում ես հայրիկին Վան իր աշխատանքներում։ Մի հատում որ թե օգնել է, թե չէ, մի հատում չէ, պապա, ես քեզ քանի անգամ եմ օգնում։ Ինքը ընդհանրապես ինձ օգնում է, երբ գալիս է այսպես իմ երաժշտական ստուդիա, միշտ ես իրեն իր խորհուրդն եմ հարցնում, և միտք է տալիս, և ընդհանրապես իր ներկայությունը ինձ միշտ այսպես ոգեշնչում, ոգևորում է, որպեսզի ես ստեղծագործեմ։ Իսկ ինչ զգացողություն է ձեր տեսանկյունից, թե որպես հայր, թե որպես երաժիշտ, տեսնել այս տարիքում արդեն կայացած անձնավորության, ով ինքնուրույն որոշումներ է կայացնում, գնում է այդ որոշումների ուղղությամբ։ Մենք ամեն դեպքում իրեն այսպես այդ առումով ազատ ենք փորձում պահել, և իր ձայնը, իր ընտրությունը կարևորում ենք,
կարծում եմ դրան սպասում ենք, որովհետև ինքներս իր մեջ փորձում ենք սերմանել այդ ինքնուրույնությունը։ Բան, քեզ համար հավանաբար շատ հեշտ է, չէ՞, ձեր ընտանիքում հայրիկը, մայրիկը օգնում են, հայրիկը երաժշտական մասով, մայրիկը պրոդյուսինգի, քեզ շատ հեշտ է ամեն բան, հա՞, հավանաբար դրվում։ Դե, հա։ Հա։ Եվ դու շատ աշխատում ես, որպեսզի կարողանաս արդարացնել ծնողների սպասելիքները։ Այո։ Ինչ ես անում։ Ես։ Ինչ մամի պապ։ Դե քեզ են ուրց։ Աշխատում ես քո վրա, որ ձայնդ ավելի լավը լինի, հա՞, ամեն օր փորձում ես ինչ-որ բաներ անել։ Գիշերները, ոնց ասացի, ես դեռ դիքը բարերը մտածում, բայց արավոտները ոնց որ միշտ մոռանում եմ։ Դրա համար պետք է գրի առնել փաստորեն, որ էլ չմոռանանք։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար, ուրախ եմ, որ բանը հստակ քայլերով երաժշտական ասպարեզ է մտնում, ունի իր ուրույն ոճը, ճաշակը, ճաշակ թելադրողը արդեն օրոցային է թողարկել։ Բան, քեզ մեծ-մեծ հաջողություններ եմ ցանկանում երաժշտական կարիերայում, կսպասեմ քո նոր երգերին, տեսահոլովակներին, էլի կգաս մեր տաղավոր ու այսպես զրույց կունենանք մենք հրաշալի։ Հավանեցիր եթերը։ Այո, շատ։ Դե շատ լավ է, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք, պարոն Ոսկանյան, ձեզ էլ հաջողություններ, թե Վանի կարիերայում, արդեն թե նաև ձեր։ Շնորհակալ եմ նաև հյուրընկալելու համար, շատ հաճելի, լավ լուսավորություն ունեցանք, առավոտ ունեցանք։ Այո, սիրելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ զրուցում էինք թառահար երգահան Միքայել Ոսկանյանի և նրա որդի 7-ամյա երաժիշտ Վան Ոսկանյանի հետ, երգահան էլ կարող եմ ասել, երաժշտություն է գրում, գործիքավորում, դե ինչ, մենք հասանք մեր հաղորդման վերջնակետին, ես տխրում եմ, որ ձեզ հրաժեշտ եմ տալիս, բայց մեծ հույս ունեմ, որ մենք կարողացանք այս տաղավարի ջերմ էներգիան ձեզ փոխանցել, ձեր տրամադրությունը բարձրացնել, լայն ժպիտներ պարգևել, ձեզ օրվա դրական լավ շարունակություն եմ մաղթում և առաջիկա շաբաթը հուսամ, որ կանցնի այնպես դրական, ինչպես որ մեր եթերներ, լավ եղեք, լավ մնացեք, ձեզ հետ էի ես, Արմինե Թովմասյանը, դուք դիտում էիք Բարի առավոտը։